Բարև, Փեսա։ Բարև, Աներձակ։ Փողոցում ես աշխատես։ Հա։ Մի հատ դեղ արտադրող ընկերություն կա, իրանք միշտ իրանց դեղերը ին վրա են փորձարկում ու դրա դիմաց փող են տալիս։ Կարո՞ղ ես դու էլ ուզենաս փորձարկես իրանց նոր ապրանքը։ Հա, իսկ ինչքան փող են տալիս։ 100 դրամ, քեսն էլ կտամ քեզ։ Համաձայն եմ։ Դե խմի։ Ես ի՞նչ դեղա։ Ես դեղը որ խմում ես, չես կարում սուտ խոսաս, մենակ ճիշտ ես խոսում։ Ջան, ես շատ լավ դեղա։ Իսկ ես երբ ազդում։ Հեսը հարստամ տենանք։ Դուր։ Երեք դու էր զուգարանում արել ու հետևիցը չէիր քաշել ջուրը։ Հա, ես էի։ Դզեց, ես ի՞նչ արա գազդում դեղը։ Ոայ, չկարողացա ասեմ, չէ։ Իսկ այն օրը դու էր սաղ ճաշի մսերը կերել։ Հա, ես էի։ Դե դու էլ խմի, դեղից ես էլ քեզ հարցեր տամ։ Հեսը խմեմ։ Նոր ճիշտ էիր ասում, որ քեզ 100 դրամ են տվել ես դեղը փորձարկելու համար։ Չէ, խափում եի։ Բա ինչքան են տվել։ Հա։ Հազար դրամ։ Բռնվեցիր այդ կեղտոտ։ Որսի՞ ուժեղ դեղա։ Դե սпасելի հարստամ։ Այդ ճիշտա որ։ Sundulambada Es du her երկու մայրամուտ Հա Պրոդյուսեր ունես Չէ չունեմ Բա պապան չէ՞ քո պրոդյուսերը Չէ Տեղակի իրար հետ էի քնում դրա համար հարցրին Ազատ ասա ի՞նչ ես ուզում Ուզում ես հայտնի երգչուհի դառնաս։ Հա, շատ։ Դի մանկության երազանքն է։ Կակրաս, ես կլինեմ քո պրոդյուսերը։ Բայց դու փորձում ես։ Իհարկե։ Ես Ռազմի Կամյանի ու Լիլիթ Հովանիսյանի հետ եմ աշխատել։ Երբ։ Մի ժամ առաջ։ Հիմա ուզում ես համագործակցենք։ Դե չգիտեմ։ Ուրեմն վերջ պայմանավորվեցինք։ Այսօր վանից քեզ սարկում եմ հայտնի երգչուի։ Դե ասա, ինչից պետք է սկսենք։ Քեզ լավ կեղծանուն է պետք։ Սպասի մտածեմ։ Գտա։ Դու կլինես շպրոտ։ Է, չէ, արդեն տենց երգչուի կա։ Լուրջ, չգիտեի։ Ուրեմն գազան ռուզան։ Չէ, վայ։ Արի գիտես ինչ կեղծանուն դնենք։ Փոքր ժամանակ երկելուց ինձ տենց էին ներկայացնում։ Ոնց։ Ռուզանիտա։ Շատ լավ ամատեց։ Բա դու ինչ երկես կարում երկես։ Դե լաբադայի սուպեր զվիզդան։ Հələ երկի տենամ։ Сегодня ты, а завтра я. Запомни, мой сладкий. Все люди как люди, а я суперзвезда. Тузеть! Если лика поренька ашхателю Рузанита. Мерси, Азаджан! Ես դու որտեղից ես գալիս։ Մի հատ հատուկ տեղ կա, որտեղ երեխաները սովորում են, որ քո նման չդառնան։ Ու այդ տեղը կոչվում է դպրոց։ Որդին քանի տարի է սովորում ես։ 8 տարի։ Բայց դու ի՞նչ դեբիլ ես, 8 տարի այբուբենն ես սովորում։ Ազատ, ես 3-րդ դասարանից դուրս մնացածին ոչ մի բան չեմ կարա բացատրեմ։ Բա դու ի՞նչ ես անում։
Տաղանդավոր երկիչների կլիպեր եմ նայում, որ դառնամ իրանց պրոդյուսերը։ Օրինակում պրոդյուսերն ես ուզում դառնաս։ Ասենք թե Ռազմի Կամյանի։ Հեսա տակը համար կա գրած, զանգեմ ասեմ։ Ալո, բարև Ռազ ջան։ Ռազմիկը չի։ Բովա։ Իրա պրոդյուսերը։ Ախպերս, մի հատ հարցով եմ զանգել։ Կարամ ես լինեմ Ռազմիկի պրոդյուսերը։ Հալավ քեզ ընդ ի՞նչ ա գնում։ Լավ գոնի շաբաթ կիրակի օրերը լինեմ իրա պրոդյուսերը։ Ինչ ասեց Ազատ։ Ոչ մի բան, բայց ես իրա պրոդյուսերը չեմ ուզում լինեմ։ Թե հայոյեց։ Հա, հայոյեց։ Ինչ ես ծիծաղում, նենց բան ասեց, որ քեզ էլ ա կպնում։ Հաջող, Ազատ։ Ես Լիլիթ Հովանեսյանի YouTube-ի դիտումները ինչքան շատ են, ավելի լավ է իրա պրոդյուսերը լինեմ։ Ես էլ համարա։ Լիլ ջան, բարև, մի հատ գործով եմ զանգել։ Ոնց Լիլիթը, չի բավ ա։ Վահրամը։ Հաճելի ա, Վահրամ ջան, անունս Ազատ ա, ես Լիլոյ պրոդյուսերն եմ։ Ոնց դու ես Լիլոյ պրոդյուսերը։ Հաստատ։ Դե երթվի։ Լավ, լավ, մի անջատի։ Էսը խելքի մոտիկ բան եմ առաջարկում։ Կլինի դու լինես Լիլոյ պրոդյուսերը, ես էլ քոնը, պասերով, էլի։ Այսօր քեզ անպայման պետք է կլիպ նկարենք։ Իսկ ով է լինելու ռեժիսորը։ Կամ Ստիվեն Սպիլբերգը, կամ ես։ Բայց դե քանի որ Սպիլբերգը շատ զբաղված է, ոչ ես կնկարեմ։ Բա հետո։ Հետո վիդեոն կգցենք ինտերնետ, հեչից մի 50 միլիոն դիտում կհավաքենք ու ինչքան հարսանիք կա, մեզանով կանենք։ Ոխ, Ազատ, լիքը փող կաշխատենք, չէ՞։ Աբա ինչ կանենք, մայրա քաղաք։ Իսկ հետո կարամ գնամ Եվրատեսիլ։ Հա։ Բայց սկզբից արժի մանկական Եվրատեսիլ մասնակցես, այնտեղ հաղթելը հեշտ է։ Բայց ես մեծ եմ։ Կխափենք, ասենք 12 տարեկան ես, ուղղակի փոքր ժամանակ օրորոցից ընկել ես, մոտդ մի բան խախտվել է։ Գժվել ես, Ազատ։ Ի, ես վիճում ես պրոդյուսերիդ հետ։ Ով ցենդ կտրի։ Ուզում ես հայտնի դառնաս։ Հա, շատ։ Դե ուրեմն ինձ լսի, ես եմ ստե որոշումներ կայացնում։ Պայմանագիրը կխզեմ, կգնաս, կկորես։ Բարև ջիգարով ջիվան։ Բարև դուրալեի բարմալեի։ Ես ի՞նչ ես թափե շորիտ։ Այցա։ Ես քիթը մաքրի ձերքերից մեջ այդ դամբու։ Բա գիտե թե քիթս ես ուզում մաքրես։ Կատակ էի անում։ Դե լավ կներես ջիվան ջա։ Ոչինչ ես քո դատար չերեպը պաչեմ։ Մի հատ լավ տեղ կա մոտս, կարող ա ուզես։ Ինչի համար ա։ Եսի որ խմում ես, մենակ ճիշտն ես խոսում։ Յոգի պակի լես գուստոյ, լուրջ ես խոսում։ Հա։ Դե մի քանի տաբլետկա դուր տանեմ, կցեմ սոկի մեջ դոնարային խմցնեմ, թո խոստովան էլի, որ ինձ սիրում ա։ Հեսա տամ։ Այս սպասիբա, ես կույն դատար գլխի մեջ հայոց հող լցնեմ ու ծիրանի այգի տնկեմ։